Գերմանացի անվանի հայագետ աստվածաբան Հերման Գոլցի ընտանիքի անդամներն այսօր Երևանի պետական համալսարանի աստվածաբանության ֆակուլտետում մասնակցեցին Հերման Գոլցի Յոհանես Լեպսյուսի անվան լսարանների բացմանը։ Աստվածաբան, հայագետ, արևելագետ, լեզվաբանը տասնամյակներ շարունակ Գերմանիայում նպաստել ու աջակցել է հայոց ցեղասպանության ճանաչմանն ու դատապարտմանը։ Մեծ է նրա դերը Գերմանիայի Բունդեսթագի կողմից հայոց ցեղասպանության բանաձևի մշակման և ընդունման գործում։ Հերման Գոլցի հետաքրքրությունը մեր երկրի հանդեպ սկսվել է հայ ժողովրդի մեծ բարեկամ, գերմանացի հասարակական գործիչ, արևելագետ Յոհանես Լեպսյուսի գործունեության լուսաբանումից, նրա արխիվային նյութերի հետազոտությունից։ Լեպսյուսը դատապարտելով թուրքական իշխանությունների հայաջինջ գործողությունները, իր երկրի կառավարությունից պահանջում էր դադարեցնել հայերի կոտորածները։ Հիշում եմ այն օրերը, երբ հայրս զբաղված էր Լեպսյուսի արխիվային փաստաթղթերի համակարգմամբ, մշակմամբ և տպագրության նախապատրաստմամբ։ Արխիվում մի քանի հազար փաստաթուղթ կար, այդ թվում և Յոհանես Լեպսյուսի անձնական ու պաշտոնական գրագրությունը, որը ներկայումս պահվում է Հալե-Վիտենբերգի համալսարանում։ Առաջին անգամ հորս շնորհիվ ծանոթացա Հայաստանին, նրա մշակույթին, արվեստին։ Նրա աչքերով տեսա ու հիացա հնագույն եկեղեցիներով ու վանքերով։ Հիմա ես իմ զավակներին ցուցադրում եմ այդ ամենը։ Նա այս երկրի մեծ սիրահարներ, նրան նույնիսկ կիսով չափ հայ կարելի է համարել։ Արմենուհի Դրոստ Աբգարյանը Մարտին Լյութերի անվան Հալե-Վիթենբերգի համալսարանի հայագիտական կենտրոնի պրոֆեսոր է։ Հերման Գոլցի հետ միասին նա գերմաներեն է թարգմանել Շարակնոցը։ Նա է նաև նախաձեռնել Լեպսյուսի տուն թանգարանի բացումը Պոցդամում, որ ինչպես դուք գիտեք, նվիրված է հայ ժողովրդի դատապաշտպան և առաջին արձանագրող ցեղասպանության Յոհանես Լեպսյուսին և նաև նույնպես հայ-գերմանական հանդիպումների և համագործակցության մի կենտրոն է Պոցդամում։ Լեպսյուսի արխիվային փաստաթղթերի շատ կրկնօրինակներ Գոլցը հանձնել է Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտին։ Մարտին Լյութերի անվան համալսարանում ստեղծել է հայագիտական ամբիոն, հավաքել հայոց պատմությանը, հայկական հարցին վերաբերող մեծ գրադարան։ Գոլցի որոշ հրապարակումներ տպագրվել են նաև հայկական պարբերական մամուլում և գիտական հանդեսներում։ Յոհանես Լեպսյուսի աղջիկը Վերոնիկա Լեպսյուսը, որը ի դեպ նույնպես 1985 թվականին այստեղ այցելեց Հերման Գոլցի հետ միասին կաթողիկոսին, նվիրեց ուրեմն այդ արխիվը մեր համալսարանին, որպեսզի հրատարակվի և եռահատոր այդ աշխատություն ամբողջ Լեպսյուսի արխիվի ցեղասպանության մասին իր հանրագիտարանով հանդերձ և միկրոֆիշ հրատարակությամբ եռհատորյա մի հուշարձանային կոթողային աշխատություն նվիրվել է նաև այս աստվածաբանության ֆակուլտետին։ Հերման Գոլցը անուրանալի վաստակ ունի գերմանացի ընթերցողներին, հայ եկեղեցու աստվածաբանության, մեր հոգևոր մշակույթի գանձերի ծանոթացման գործում։ Հայաստանն ու հայ եկեղեցին բարձր են գնահատել նրա ծառայությունները։ Ամենայն հայոց կաթողիկոսը նրան պարգևատրել է հայ եկեղեցու Սուրբ Սահակ Մեսրոպ շքանշանով։ Աստվածաբանության ֆակուլտետի այս լսարանն էլ այսօր վերակոչվեց նշանավոր հայագետ, արվեստաբան, Լայպցիգի համալսարանի փիլիսոփայության դոկտոր, մեծի տան ընկիլիկյո կաթողիկոս Գարեգին Հովսեփյանցի անունով։ Նա թողել է գրական, գիտական, հսկայական ժառանգություն։ Նրա աշխատությունները նվիրված են հայագիտության գրեթե բոլոր բնագավառներին՝ պատմությանը, բանասիրությանը, բանահյուսությանը, հայ գրչությանն ու մանրանկարչությանը, արվեստին, դրանցից շատերը կոթողային արժեք են ներկայացնում։ 1892-ին Գարեգին առաջին Հովսեփյանցը հրատարակել է իր առաջին գիտական գործերը՝ «Փշրանքներ ժողովրդական բանահյուսությունից» և «Սասնա ծռեր» էպոսի երկու պատում։ Ժողովրդական բանահյուսությունը և ազգագրությունը համարելով հայոց պատմության կարևոր աղբյուր, հավաքել և գրի է առել ազգագրական բազմաթիվ այլ նմուշներ։ Նշանակալի են Գարեգին առաջին Հովսեփյանցի մատենագիտական բնույթի հրապարակումները, իսկ նրա «Խաղբակյանք» կամ «Պրոշյանք» հայոց պատմության մեջ գլուխգործոցը լրացնում է հայոց պատմության գրեթե 70-ասիրված 13-ից 15-րդ դարերի էջերը։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։